Ժորժա, Նիկոլ Փաշինյանը Սանկտ Պետերբուրգում, ինչպես գիտեք, մասնակցեց ԱՊՀ երկրների ղեկավարների գագաթնաժողովին եւ նաեւ Եվրասիական միջոցառմանը եւ նաեւ ունեցավ երկկողմ հանդիպում Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ։ Հիմա որոշ շրջանակներ Հայաստանում հասարակական, քաղաքական, վերլուծական ասում են, ինչի գնաց Ռուսաստան, էլի Պուտինի հետ հանդիպում, պետքա միայն գնանք Եվրոպա, պետքա միայն գնանք Ամերիկա, մենք գնում ենք դեպի Եվրոպական միություն։ Հիմա գիտեք, ես զարմանում եմ, էլի կամ լուսնից են իջել այդ մարդիկ, կամ իրականում չեն հասկանում Հայաստանի շահը։ Նախ Հայաստանը պետքա բոլորի հետ ունենա ըստ իր շահերի, պրագմատիկ շահերի եւ այն իրողության, որը գոյություն ունի, հարաբերություններ։ Մենք Ռուսաստանի հետ ունենք խորը տնտեսական հարաբերություններ։ Մենակ ցուցանիշները ասեմ, կարճ Ռուսաստանի հետ ունենք առևտրաշրջանառություն 24 թվականի արդյունքով 12 միլիարդ դոլարի։ Եվրամիության հետ ունենք մոտ 2 միլիարդ դոլարի։ Հիմա ինչի պետք է Նիկոլ Փաշինյանը չգնա Ռուսաստան։ Մեկը կարա ինձ ասի։ Նիկոլ Փաշինյանը գնացել է Ռուսաստան ոչ թե Ռուսաստանի համար, այլ Հայաստանի համար, որովհետև Հայաստանը ունի այնտեղ պրագմատիկ շահեր, որովհետև տնտեսապես մենք Ռուսաստանից ստանում ենք մատչելի գներով գազ, որը միջազգային շուկայում այդպիսի գներ չկան, որովհետև Ռուսաստան մեր 85% գյուղատնտեսական ապրանքը տանում ենք ռուսական շուկա, ինչի Նիկոլ Փաշինյանը չպետք է գնա։ Ինչ ենք մենք տանում Եվրոպա, հունկ։ Ես նորից եմ ասում, Եվրոպայի հետ ունենք հարաբերություններ եւ պետք է խորացնենք, բայց ի՞նչ է նշանակում Ռուսաստանի հետ կտրենք հարաբերություններ։ Այսինքն մեր շահերի դեմ գնանք, որովհետեւ ինչ